Բարև ձեզ, հայեր, սովորաբար եմ ես իմ վիդեոները սկսում եմ խոսքերով բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բայց հիմա ճիշտ ասած ոչ մի ցանկություն այլ բարև ձեզ չունեմ ասելու, որովհետև իմ ամբողջ կյանքի ընթացքում ես չեմ եղել այսպիսի զայրացած և այսպիսի ամոթի զգացմունք իմ ազգի համար ես չեմ զգացել ամբողջ կյանքիս ընթացքում. Այնպիսի ամոթ, որը ես զգացի այս վերջի երկու ամիսների ընթացքում, երբ ես դուրս եկա կարանտինից և ուղղակի տեսա, վկա եղա նրան, թե ինչպես է Հայաստանը, հայ ժողովուրդը վերաբերվում կորոնավիրուսին։ Սկսեմ նրանից, որ պետք է անպայման նշել, որ մեր երկրի կառավարությունը, վարչապետը, պարետ, առողջապահության նախարարը արեցին ամեն ինչ, ինչ հնարավոր է այսպիսի փոքր և ոչ հարուստ երկրում, ինչպիսի Հայաստանն է, արեցին ամեն ինչ, որպիսի կանգնացնել կամ դանդաղացնել այս կորոնավիրուսի աճը և մեզ Հայաստանի քաղաքացիներին հնարավորն չա պահել ապահով և առողջ։ Իրենք արեցին ամեն ինչ, ինչ հնարավոր է, և եթե մենք տեսնենք կառավարության գործողությունները և համեմատենք եվրոպական և աշխարհի տարբեր երկրների հետ, շատ ավելի զարգացած երկրների հետ, ապա մենք հետ չենք մնացել։ Բայց դա ամենը իզուր էր, որովհետև հայ ժողովուրդը մնում է հայ, վատ իմաստով։ Դուք բոլորդ գիտեք ես ինչ նկատուն եմ, չեմ ուզում են կլասիկ տրադիցիոն բարերը օգտագործեմ, բայց հասկանեք հայը հայամն։ Ես ամեն օր դուրս եմ եկել դիմակով իհարկե և գելը գրպանում ես, անընդհատ օգտվելով գելից, ես ամեն օր վկա եմ եղել անխելքության և անգիտակցության Հայաստանի քաղաքացիների։ Մեծնամասնության իհարկե կան եզակի մարդիկ, որոնք գիտակից են վերաբերում այս սերան և հասկանում են վտանգը այս կորոնավիրուսի զարգվածման, ոչ թե միայն կյանքի համար վտանգը, այն նաև երկրի էկոնոմիկայի և երկրի ապագայի։ Եվ ես մի շարք այդպեսի մարդ գիտեմ գիտակից, որոնք դիմակներով են և գելերով և առանց խիստ անհրաժեշտության տնից դուրս չեն գալիս, բայց դա շատ-շատ քիչ մարդիկ են և դա փոքրամասնություն է այս երկրի, բայց մեծամասնությունը ցավոք դա պետք այս բարը օգտագործեմ, որտեղ ուրիշ բար չեմ կարողանում մտածեմ ուրիշ բարի մասին, բարադի հայերն են, իսկականից բարադի և անգիտակից հայերը, այն հայերը, որոնք շատ մեծ ավելի հաճույքով գրում են Facebook-ում ինչ-որ կոնսպիրալոգիայի թեորիաների մասին, Բիլ Գեյցի չիպավորման, թե կորոնավիրուսը չինացիներն են արել, ամերիկացիներ և այլն, և այլն, և այլն, դրանք այդ գիտնականները և բոլոր լրագրողները, իրենց թվում է, որ իրենք այդպիսին են, մեծ սիրով տարածում են այդպիսի ապուշություններ և ոչ ապացուցված ինչ-որ տեղեկություններ, բայց այդ նույն մարդիկ դուրս են գալի տնից, գնում են խանութ, նստում են տրանսպորտ, ոչ դիմակ են կրում, ոչ գելեր են օգտագործում և թքած ունեն բոլոր սահմանափակումների, բոլոր զգուշացումների կառավարության կողմից, բոլոր խորհուրդների վրա։ Ես համարում եմ, և այդ նույն մարդիկ, որոնք այդ ամենը անում են, մեծ սիրով գրում են Facebook-ում, ոմանք գրում են Լևոն Տ. Պետրոսյանը երկրի դավաճան էր, ոմանք գրում են Ռոբերտ Քոչարյանը, ոմանք Սերժ Սարգսյանը և կան այնպիսի մարդիկ, որոնք նաև գրում են, որ Նիկոլ Փաշինյան և իր թիմը թե երկրի դավաճաններ են։ Ես ձեզ պատասխանեմ, ոչ, այդ մարդիկ երկրի դավաճան չեն, երկրի դավաճանը դուք եք, այդ պարադի հայերը, որոնք թքած ունեն բոլոր էական վտանգների վրա և համարում են, որ մեզ դա չի կպնի, որ համարում են, որ մենք ծեղասպանություն, պատերազմ, սարը ծուր տարիներ անցած, ազգենք կորոնավիրուսը մեր համար ինչը, այհենց դրան մախնդիրը, որ մենք
այդպիսի դժբախտություններ անցած ազգ ենք, սով ցուրտ տարիներ անցած ազգ ենք, որ ոչ էլեկտրակայություն կար, ոչ ջուր, ոչինչ չկար, բայց դուք ալարում եք, մի հատ դիմակ կրեք, դուք ալարում եք գելով օգտվեք, դուք չեք կարող ձեզ ստիպեք առանց խիստ անհրաժեշտության չդուրս գալ տնից, մեկ երկու ամիս, դուք հասկանում եք, մեր ծնողները պատերազմ են անցել, մեր ծնողները կամ ավելի ինձանից մեծ սերունդը ցուրտ տարիներ են անցել, երբ ոչինչ չկար և ուտելու բան գրեթե չկար, և այդ նույն մարդիկ չեն կարող իրանց ստիպեն չդուրս գալ տնից առանց անհրաժեշտության կամ դուրս գալուց շատ լուրջ վերաբերվել այս իրավիճակին և կրել դիմակ անընդհատ։ 90%-ը մարդկանց, որոնք նույնիսկ եթե դիմակ են կրում, կրում են դիմակը այսպես, քիթը բաց, երբ հարցնում ես ինչի դիմակը քթիդ վրա չես բարձրացնում, ասում են, ախպեր, չեմ կարող շնչեմ, խեղդվում եմ, խեղդվի, դու ավել լավ խեղդվես, քան վարակվես և 100 հոգի քո հետ վարակես քեզից հետո։ Ոնց կարող է մի ազգ լինի այդպես, ոնց կարող է մի ազգ լինի տենց տաղանդավոր, տենց տակ, տենց խելոք, բայց նույնա ժամանակը տենց բարադի, ես դա երբեք չեմ ասկացել, իմ համար դա հանելուկ է եղել, ոնց դուք ոնց կարակ այսպիսի ձևի անհարգալից վերաբերվեք ոչ միայն ձեզ, այլ ձեր մտերիմներին, որտեղ այդ նույն մայրը, որը իր փոքր երեխաների հետ ամեն օր գնում զբոսնում է, թողնում այդ երեխաները, որ շփվեն ուրիշ երեխաների հետ Բաքում, այդ նույն մայրը գալիս է հետ տուն և վտանգի է ենթարկում իր ծնողներին, այդ երեխաների տատիկներին և պապիկներին։ Մենք ամբողջ ազգով երազում ենք և ուզում ենք, որ վաղը, վաղը չէ մյուսերը, մեր Հայաստանը դառնա Շվեյցարիա, Ավստրիա, որ մենք լավ ապրենք, որ ամեն ինչ կարգու կանոնով լինի, բայց մենք չենք մտածում, որ մենք պատրաստ չենք դրա, մենք ոնց կարող ենք ապրենք Շվեյցարիայում, եթե մենք բարադի հայ ենք, եթե մեր կառավարությունը, մեր վարչապետը, մեր պարետը ամեն ինչ փակում, ասում է մնացեք տանը, մի քիչ մնացեք կլավան ամեն ինչ, որպեսզի ամեն ինչ կառավար գա նորմայի, ուղղակի տանը մնացեք, կրեք դիմակներ, դիմակները դեղատներում ծախում են, գելերը դեղատներում ծախում են, ոչ մի երկրի դու չեք գտնի աշխարհում զարգացած, որտեղ ոչ մի օրով չլիներ դիֆիցիտ դիմակների և գելերի, Հայաստանում ոչ մի օր այդ դիֆիցիտը չի եղել, երկրը ձեզ ապահովել է դիմակներով և գելերով, համեմատաբար մատչելի գներով, հիմական մարդիկ, որոնք ասում են, վայ 400-500 դրամը թանգը, դա թանգ չի, այո, կարող է 100-200 դրամը չի, որ առաջ էին ծախում կամ ավելի էժան, չգիտեմ ես գները, բայց 400 դրամը թանգ չի, ոչ թե իմ համար, ընդհանրապես մի հատ դիմակ առնելու համար կամ 10 դիմակ առնելու համար, որպեսի դու առողջ չլինես, դա թանգ չի, ուղղակի ոչ մենք դա չի ուզում ընդունի, ձեզ շատ ավելի հեշտ է քննադատել մեր ղեկավարությունը, այսօր 450 դեպքանոր վարակված, օֆիցիալ տվյալներով, բացեցին Facebook և զզվեցի ուղղակի, մարդկանց անխելքությունից և ստորությունից, որտև կեսը իմ ընկերների Facebook-ում գրում են, վայ, մենք տենց էլ բան չարեցինք, մեր կառավարությունը ոչինչ չարեց, մեզ սուտ ասեց, խապեց և այլն, ոչ, մեր կառավարությունը երկրի դավաճաններ չեն, դուք եք երկրի դավաճանը, որտև մեր կառավարությունը ամեն ինչ արեց, բացեք խրոնիկան և նայեք, ամեն ինչ մեր կառավարությունը արեց, իսկ ինչ մենք արեցինք, որպեսի կառավարությանը օգնենք, ոչինչ, ոչինչ մենք չարեցինք, և այն փաստը, որ մենք հիմա այսպես իրավիճակում ենք, դա մեր մեղքն է, ոչ թե կառավարության։ Անշուշտ յուրաքանչյուր երկրի կառավարություն սխալներ անում է, և մերը բացառություն չէ, բայց մենք պետք է գիտակցենք, որ այսպիսի պանդեմիան դա աննախադեպ իրադարձություն է, աշխարի ոչ մի երկիր այսպիսի բանին պատրաստ չէր, և չէր կարող պատրաստ լիներ,
Եվ այս ռեալիաներում, այս պանդեմիա ռեալիաներում, ես համոզված եմ, որ մեր երկիրը, մեր կառավարությունը արեց ամեն ինչ իրենց ուժերի մեջ, որպեսի ճիշտ գործողություններ կատարվեն և մաքսիմալ վնասը այս կորոնավիրուսից փոքրացվի։ Բայց մենք քաղաքացիները ոչ մի կերպ չօգնեցինք մեր երկրին։ Մենք ոչ մի կերպ չցույց տվեցինք, որ մենք հայրենասեր մարդ ենք։ Որտեվ այն մարդը, որը թքած ունի կարանտինի վրա, թքած ունի բոլոր սահմանափակումների վրա և դուրս է գալի փողոց, մտնում է խանութ առանց դիմակի, տաքսի է քշում առանց դիմակի, այդ մարդը հայ չի։ Այդ մարդը վաղ չէ մյուս օրը, էլ երբեք իրավունք չունի ասելու, որ ինքը հայրենասեր մարդ է։ Արդեն ուշ է ինչ-որ մեկին ինչ-որ բան հորդորելու, որ այ զգաստորեն լուրջ վերաբերվեք։ Բայց ես մեկա պետքա փորձեմ, ժողովուրդ հավաքվեք, սթափվեք։ Մենք չենք կարող 450 մարդ օրեկան Հայաստանում, դա կատաստրոֆա է։ Եվ սա պարզ էր, որ այսպես է լինելու։ Իսկ կառավարությունը ոչինչ չի կարող անի, կառավարությունը չի կարող 1-2 տարով երկիրը փակի, որտեղ երկիրը կփլվի։ Երկիրը կփլվի, որովհետև մեր երկրի հիմնական մասը դա փոքր բիզնեսն է, դա կաֆեներն է, տաքսիներն է, խանութներն է։ Եթե այդ ամենը մի քանի ամսով փակվեն, մեր երկիրը կկործանվի։ Իսկ որպեսզի այդ ամենը չփակվի, դուք պետքա լուրջ լինեք, դուք պետքա դիմակ կրեք, դուք պետքա տանը նստեք, եթե գործի չպետքա գնաք, դուք պետքա հարսանիք, ծնունդ, քելեխ, թաղում, չանեք։ Մենք հերոս ազգ ենք, մենք այնպիսի բաներով ենք անցել, որ այս կորոնավիրուսը հեչ բան է։ Բայց ձեր պատճառով այս կորոնավիրուսը դառնում է ամենամեծ Հայաստանի խնդիրներից մեկը ժամանակակից պատմության մեջ։ Դրա համար սթափվեք, սթափվեք և լրջացեք, և եթե դուք ուզում եք, որ մենք դառնանք եվրոպական երկրների նման, դուք էլ եղեք եվրոպացիների նման, գիտակից։ Լավ եղեք և առողջ մնացեք։